Ահա թե ինչու է Մոսկվան 3+3 հանդիպումը նշանակել դեկտեմբերի 10-ին, օրը պատահական չէ ընտրված։ 3+3 հարթակի առաջին հանդիպումը, որին Հայաստանը կմասնակցի, իսկ Վրաստանը ոչ, կկայանա դեկտեմբերի 10-ին Մոսկվայում։ Այս մասին գոհունակությամբ հայտնել է Թուրքիայի արտգործնախարարը, իսկ 3 Հայաստանի մասնակցության մասին հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Նա ասել է, որ հանդիպումը լինելու է փոխարտգործնախարարների մակարդակով, և Հայաստանը հարթակին կմասնակցի այն պայմանով, եթե այնտեղ չքննարկվեն այլ ձևաչափերի իրավասության ներքո գտնվող հարցեր։ Դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների միջազգային օրն է, այդ օրը տեղի կունենա նախագահ Ջո Բայդենի հրավիրած ժողովրդավարությունների գագաթնաժողովը, որին Նիկոլ Փաշինյանը նախապես հաստատել է իր մասնակցությունը։ Գագաթնաժողովին, որտեղ քննարկվելու է ավտորիտարիզմի դեմ պայքարը, հրավիրված չեն Ռուսաստանը, Թուրքիան, Բաքուն և Իրանը, իսկ Վրաստանն ու Հայաստանը ստացել են հրավերներ։ Դեկտեմբերի 10-ին Մեծ Բրիտանիայի համայնքների պալատը երկրորդ ընթերցումը կքննարկի հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևը։ Առաջին ընթերցման բան ընդունվել է միաձայն։ Դեկտեմբերի 10-ը Արցախի սահմանադրության և 1991 թվականի հանրաքվեի օրն է, որի ժամանակ բնակչության ճնշող մեծամասնությունը քվեարկեց անկախության օկտին, թեև Հայաստանի և Արցախի խորհրդարանների 1989 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշումը ոչ ոք չի չեղարկել։ Պատահական չէ, որ Մոսկվան 3+3 հանդիպումը նշանակել է դեկտեմբերի 10-ին։ Մոսկվան և Անկարան ուզում են ցույց տալ, որ Հայաստանը ոչ թե քաղաքակիրթ աշխարհի հետ է, որն ունի իրավունքներ, այլ տարածաշրջանային բանդա է, և այս տարածաշրջանը ղեկավարվում է ոչ թե միջազգային իրավունքով, այլ հետնամուտքից Մոսկվայում և Անկարայում կայացված հանցավոր որոշումներով։ 3+3-ը Արցախի հարցի փակման Հայաստանի դեմ հանցագործությունները լեգիտիմացնելու ռուս-թուրքական ձևաչափ է։ Դեկտեմբերի 10-ին հայ պաշտոնյաների ներկայությունը Մոսկվայում, այլ ոչ Ստեփանակերտում, անկախության հանրաքվեի 30-ամյակին նվիրված միջոցառումներին կդառնա քաղաքական անմեղ ունակության և ազգային դավաճանության ցուցիչ։ Ոչ ոք չմտածի, որ Ադրբեջանը կամ Թուրքիան կարող են իրենց ձեռագիրը փոխել և խոսել այլ լեզվով։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Արցախի ԱԺ պաշտպանության, անվտանգության և օրինապահության հարցերի հանձնաժողովի նախագահ, միասնական հայրենիք խմբակցության պատգամավոր Սեյրան Հայրապետյանը։ Պարոն Հայրապետյան, Թուրքիայի փոխնախագահ Ֆուադ Օքթայը հայտարարել է, որ Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությունն ակտիվ դեր է խաղացել 2020-ի Լեռնային Ղարաբաղի պատերազմում, օգնելով ձևավորել ուժերի հավասարակշռությունը։ Անակնկալ էր արդյոք ձեզ համար այս հայտարարությունը։ Բոլորիս համար էլ սա նորություն չէ, այս մասին բազմիցս հայտարարել են նաև տարբեր պետությունների նախարարություններ, պաշտոնատար անձինք, որ Թուրքիայի ռազմական ուժերն անմիջականորեն գործել են Արցախի հանրապետության դեմ սանձազերծված 44-օրյա պատերազմում, իսկ պատերազմի մասնակցությունը ենթադրում է նաև հետախուզական գործողությունների, թե մինչև պատերազմի սկսելը, թե պատերազմի ամբողջ ընթացքում։ Հիմա ինչու պիտի անակնկալ լինի, մենք բազմիցս ասել ենք, որ իրականում Արցախի դեմ սանձազերծված պատերազմ մասնակցել են Թուրքիան, ինչպես նաև տարբեր պետություններից բերված ահաբեկչական խմբավորումներ։ Կարող ենք ասել, որ շատ պետություններ են ունեցել իրենց հետախուզական ծառայությունն Արցախում։ Արցախում հետախուզական ծառայություն չեն ունեցել ուղղակի Արցախի դեմ սանձազերծվող պատերազմից առաջ, և այդ ամբողջ ընթացքում հրեշավոր ծրագիրն իրականացնող պետությունները ահաբեկչական խմբավորումները հետախուզական գործունեություն են փորձել ծավալել, թե որքանով է նրանց հաջողվել իրականացնել, այլ հարց է։ Տեսակետ է հնչում, որ եթե Ռուսաստանը չուզենար, Թուրքիան չէր կարող հետախուզական գործունեություն իրականացնել Արցախում։ Ըստ ձեզ, հետախուզական ծառայությունը հայտարարում է, որ ես գնում եմ ինչ-որ տեղ, այդ ամենը խիստ գաղտնի պայմաններում է իրականացվում։ Թուրքիան ակնհայտորեն չի հերքել իր մասնակցությունը, և նաև, ինչպես նշեցիք, իրենց փոխնախարարը հայտարարեց, որ հետախուզական կազմակերպությունն ակտիվ դեր է խաղացել 2020-ի Լեռնային Ղարաբաղի պատերազմում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, չես կարող ասել, այս մեկը մասնակցել է, այս մեկը չի մասնակցել, կամ միջական մասնակցել է գործողություններին, բնականաբար նաև հետախուզական գործունեություն է ծավալել։ Ալիևը Երևանից պահանջում է ասել Զանգեզուրի միջանցքի բացման ժամկետները։ Ես Ալիևի հայտարարություններին արդեն իմ գնահատականները տվել եմ, բայց ամեն մի ենթատեքստում մենք մեր քաղաքականությունը պետք է վարենք հոգուտ մեր պետականության, Արցախի և Հայաստանի հանրապետությունների։ Ոչ ոք չմտածի, որ Ադրբեջանը կամ Թուրքիան կարող են իրենց ձեռագիրը փոխել և խոսել այլ լեզվով։ Թուրքն ու ադրբեջանցին միայն մեկ լեզու են հասկանում՝ ուժի լեզուն։ Եթե դու ուժեղ ես, քեզ հետ հաշվի են նստում և քո դիրքերը կարողանում ես պահել։ Իսկ մյուս դեպքերում, երբ դու թույլ ես, Թուրքիա արյան մեջ է, իրենք միասացված կունեն, այնքան գլուխը շոյի, ձեռքերը համբուրի, մինչև բարձրանաս գլուխը կտրես։ Նոր պատերազմի սպառնալիքներ են։
Ես չեմ ուզում խոսել կոնկրետ պատերազմի սպառնալիքի մասին, քանի որ այս տարածաշրջանը երկար տարիներ պատերազմի սպառնալիքի վտանգի տակ է, բայց հարցը այն է, թե մենք ինչ ենք անում։ Երբեմն հայացքներս ուղում ենք տարբեր պետություններ, մենք պետք է հայացքներս ուղենք ոչ թե աղերսով հայացքներ նետենք, այլ հաստատակամ և հստակ ծրագրով, հստակ իմանալով մեր ցանկությունը որն է, իսկ մեր ցանկությունը գիտենք որն է, մենք ուզում ենք ապրել ազատ և անկախ Արցախի հանրապետությունում, որը բոլոր ուղակներով կապված լինի մայր Հայաստանի հետ, և այդպես էլ լինելու է, Արցախի հայն այսօր այդ վստահությամբ է ապրում Արցախում։ Ճիշտ է, շատ հարցեր կան անվտանգային, սոցիալական և այլն, որոնք լուծման կարիք ունեն, բայց մենք այդ հույսով ենք այստեղ ապրում և գործում։